Арсен Мирзай. Лукасян Арсен. Ուրեմն ես իրան ճանաչում եմ դեմքով, ասենք հետագան արդեն ինչքան որ իր մասին տեղեկություններ եմ ունեցել, դա ավելա պատերազմից հետո, բայց պատերազմի ընթացքում ես իրան տեսել Հադրութի դպրոցում։ Չէ, միշտ ապել է, դա հնարավորություն կունենաք դուք պատմելու, բարեկամական, անձնական, թշնամական հարաբերություններ կա Իշխան Վահանյանի հետ։ Բարեկամական, ազգակական չէ, բայց թշնամականը չեմ ասի, բայց այն Լիշնինի պրիազդ կա, ասենք ասի։ Բայց դա զուտ քրեական գործով պայման, թե մինչ այդ ճանաչել եք դուք իրեն։ Չէ, պատերազմի ժամանակ եմ ես իրեն առաջի անգամ տեսել։ Առաջի անգամ տեսել եմ, ես օրով եմ առամասեմ երբեմն տեսել։ Դուք գիտեք, չէ, այս քրեական գործը, այսպես ասած, ինչի մասին է եւ ինչինա վերաբերվում։ Շատ լավ, այդ դեպքում խնդրեմ դուք դատարանին հայտնեք այն տեղեկությունները, որոնք ձեզ հայտնի են ցույն քրեական գործում։ Ուրեմն գործի վերաբերյալ ասեմ հետևյալը, ամսի 10-ին, հոկտեմբերի 10-ին, իմ եղբոր որդին, որը մինչև առ այսօր անհայտ բացը գոյացա, որը եղել է իր զինվորը, զանգարել է ինձի հեռախոսիս վրա, ձեռքիս վրա, ու հայտնել է, որ մենք շրջապակման մեջ ենք, ես այդ սկավառակը նաև ներկայացրել եմ գործին, ինչ խոսակցություն ամբողջությամբ ես փոխանցել եմ քրեական, հա, գործին եմ փոխանցել եմ քննիչներին, որ քննության ընթացքում տեսնան ինչ ա ինձ ասել երեխեն, ինչ ա երեխու հրամանատարը ինձ ասել, ոնց ասել, ես ինչեր եմ արել, ինչեր չեմ արել եւ այլ եւ այլ, այդ ամեն ինչը կա, որ երեխեք եղել են ամսի 10-ին արդեն շրջապակման մեջ, անելանելի վիճակի մեջ, կապի միջոց չեն ունեցել, քանի որ եթե կապի միջոց ունենային իրենք, կապի միջոցով կկապնվեին այնտեղ նշվում ԱԱԾ-ի զորքերի հետ, որ կարողանային իրենց տեղը ասեն եւ այլն, նրանք միակ տարբերակը կապի եղել է հեռախոսով, որով կապվել են իմանալով, որ ես մոտակայքում եմ ինձ, որ ես միջոցներ ձեռնարկեմ ու իմ հնարավորության չափով արել եմ ամեն ինչ, որ ինչ-որ մի ձև օգուտ տա, բայց ստացվել է, որ ոչ մի բան չի ստացվել, ասենք, քանի որ իրանք եղել են
առանց կարդասել իրանց վերադասի, իրանց վերադասներից իմ ասենք եղբոր որդվետեր էլ իրանց դասակի իրամանատար, որ անմիջապես իմ հեռախոսի զանգից հետո, ըստ հետո իմ իմացած տվյալներով, հակավակած տվյալներով, կես ժամ հետո սնայպերը խփել այդ սպային ու զոհվել այդ սպան։ Իմ հետ խոսելուց բուկվալն կես ժամ հետո սպան զոհվել է։ Ու երեխեքը մնացել են վաբշե առանց սպայի։ Զինվորներ, որոնք սարել են նորակոչիներ։ Այն տեղեկություններ ունեք Իմ իմացած կամ այդ պատերազմից հետո իմ հավաքած տվյալներով, որ ես են, մենք ենք ծնողներով զբաղվել, քանի որ հենց անմիջապես պատերազմից հետո մենք ընդգրկվել ենք ծնողներով որոնողական աշխատանքների մեջ, և այլն ելավ տարբեր, ու այդ որոնողական աշխատանքների ընթացքում ենք ես անձնավորությանը հանդիպել, քանի որ ինքը եղել է իրանց հրամանատարը, մեր պահանջով, որ թոգա Ստեփանակերտ որոնողականի մասնակցի, որ գոնե լավ թողեն փախել է, գոնե գա հիմա այդ երեխեքի դիակները հանի։ Ու այդ օրը, հարգելի դատարան, Արցախի Հանրապետության MCS-ի տարածքից ես էլ եմ այդ օրը տեղ եղել, ինքը նստել է MCS-ի տղիքի հետ, գնացել է որոնողական, երեկո եմ վերադարձել, ես եմ չեսի տղեկից հարցրել եմ ինչ արեց, ասել եմ բացարձակ ոչ իման, անգամ մեքենայից չի չավ, որ գոնե գնա այդ երեխեքի մարմինները մանգա գնա։ Այսինքն արդեն ինձ թվում է բոլորին էլ հայտնի է ինքը ով է և ինչ է։ Ուկասան մեզ ոչ թե ավելի շատ դեպքից, ասենք ամիսներ հետո նա հետաքրքիր քրեական գործով, այն ինչ եղել է Պատերազմի ընթացքում ես իմ իմացած տվյալներով ինքը թողել է տղեկին, երեխեքին ու փախել է։ Ու ասեմ, ես ամսի 7-ին, հոկտեմբերի 7-ին, երբ որ դպրոցում եղել եմ, ինքը նստածել է հենց այդ դպրոցի միջանցքում։ Ու այդ ես որ երեխուն նկարում եմ, դա ակնհայտերում է, որ ինքը նստած է մի թշի վրա, էլի սենց դեռի ամբողջությամ նստած չի։ Ու իմացել ենք այն վաղ, որ ինքը արդեն այն վաղ վիրավորում ստացած է եղել։ Ես հետո գործի ընթացքում իմացել եմ ինքը, ասել ամսի 10-ին եմ ես վիրավորվել, դրա համար եմ թողել գնացել, բայց ոչ, ինքը ավելի շուտ է վիրավորված էլ է, ամսի 10-ին ինքը ուղղակի իր հին վերքը կշփորել է, արուն է բերել ու ասել է վիրավորեմ պատրվակի տակ թողել փախել է, էդի հաստատ է, էդի ես դրանում կասկած անգամ չունեմ, որ դա տենց է եղել։ Որտեղ մեկ հոգի չի ասել, բազմաթիվ զինվորների հետ եք խոսել, հանդիպել անմիջապես, ու մեծ մասը ասել են նույն բանը, ինչ որ ես հիմա ստերից ասում։ Այլ բան ունեք ավելի՞։ Չէ, ես բան չէ, շնորհակալություն։ Ուսմունքում նշեցիք, որ հոկտեմբերի 10-ին 2020 թվականին հանդիպել եք հատուկի դպրոցում ձեր երկրորդում, որտեղ նաև ներկա եք գտնվել Համբաստանի հոկտեմբերի 7-ին, որտեղ նաև հանդիպել եք Համբաստանյանին, ով նստած է եղել, ինչպես ձեր բարոյացիք, մեկ թշի վրա և ասցիք, որ տեղեկացել եք, որ նա վիրավորումը ստացել է դրանից առաջ, կաղաչարկում մանրամասնեք, ովքեր որ ձեր տեղեկությունները, այդ տեղեկությունները վիրավորում ստանալու մասին, ով է ձեզ հայտնել, կարող եք ավելի մանրամասնեք։ Ասեմ ձեզ, եթե չեմ սխալվում, հենց Վարդերեսյան Գարիկը, որը նախկինում հենց առաջիկում եղել է 5-րդ ուսումնական գումարտակի հրամանատարը, որին ես պաշտոնից անելուց հետո իրան է նշանակել, այդ ես Գարիկի հետ երբ որ հետո խոսել եմ, ինքը ասեց, որտեղ ես որ հարցեցի ախպետ, ինքը ասեց մեր թշի, ասեց բապատին ինձ թշի վրա նստածել է, ինքը վիրավորվել է դրանից առաջ, ու ըստ բանի ասում էին ամսի պանոմու երկուսին, ես հետի չեմ կարամ ասված, ասեմ այդ ըստ ասելով։ Իսկ ուշադրություն դարձրել եք ողբետ ոգերից ոչ հատվածի վրա էր կամ որ ոգներ վիրավորում ստացած
նստելու հանգամանքը։ Մեջ մի մասը չեմ ասի, բայց որ ֆոտոն բացեմ, հաստատ ֆոտոյի մեջ Երևան է, ֆոտոն կա իր մոտ Երևան։ Հասկանալի է, հաջորդ հարցս առաջարկում եմ նաև հայտնել, տեղեկություններ ունեք արդյոք, թե ինչ հանգամանքներում է ձեր ողորթին եւ իր հետ նաեւ համաձայնագիրները, այդ նաեւ սպան, որը զոհվել է, ինչպես նշեցին, հայտնվել շրջապատման մեջ, այն ուշ վերնում անում ձեր ցուցմունքից, մինչեւ մենք Չէ, նշեց, որ շրջապատման մեջ են, որ հարցերում եմ երեխում զանգել եմ, ուր եք, ասեցին արդեն էս սալի դիրքերում են։ Ու ես հետո իմանում եմ, որ այդ օրը ամսինի առավոտյան տեսնում լուսացեքին, 5-րդ ուսումնական գումարտակը անվում է խորհրդ կոչվող դիրքեր, որպես պաշտպանություն իրականացնելու ինչ-որ նպատակով։ Ամսի 10-ին արդեն սկսում է այդ դիվերսիոն խումբը ներթափանցում եւ այլ եւ այլ, ու դա արդեն սկսում է կրկ, սենց ասած։ Այդ արանքում ինչքան որ ինը ունեցած տվյալներով, սարետի երեխեքի ասեք, որ ասեք, ինքը թողել փախել է, երբ որ տեսել է, որ արդեն ամենամի վիճակը ինքը սարել է, հա, հետի բայլ, ու հողոգես չէ։ Հարգալից։ Հա, բես է։ Դի է տրվակով, իսկ ասպեմ իմ հասակ ինվորմացյան սա զինվորների խոսքերով։ Հողելը մանտադաշտը թողելա երեխին ու պախելա, որ պատճառաբանելա, որ վիրավոր են պախելա, բայց ինք այդ պային ընդհարապես չի վիրավոր, ենք իրա հին վերկը կշպոր իրա։ Եվ վերջին հարցես, նաև առաջարկում է վայտնել, այլնակ ձեր և ձեր երկորորդու միջև տեղի մեսաց հեռախոսազրակից է, որ նաև այդ զայնակրությունը դրամատրում է կուարդ իրականացնում առունի, դրանից հետո ինչ գործողություններ է ձեր կողմից իրականացվել, արդյոք հնարավորություն եղել, ինչ-որ ձեր երկորորդում և մյուս ծառայողների ուղղորդել, կամ չգիտեմ նրանց տեղակայման վայրը հարցնել, թե ձեր կողմից։ Այդ զանգից հետո, անմիջապես զանգից հետո, ես դիմել եմ Գորիսի ռազմական ոստիկանություն, որ սենց իրավիճակը հաղորդումը տրվել է անգամ մինչև ինձ, ըստ զինվորական ոստիկանության ասելու, որ հաղորդումը արդեն տրվել է բանը նախարարություն, որ իրենք ամեն ինչ անեն։ Դրանց հետո ես զանգել եմ իմ օրենքով որդուն, որը որ ծառայումը ՀԱԾ-ի սահմանադազորքերում, ասել եմ, որ սենց իրավիճակը երեխեքն գնեն շրջապատման մեջ։ Հետո իմ օրենքով տրվել է կապնվել, այն զանգից հետո իմ օրենքով տրվել է կապնվել երեխեքին։ Իրանց ուղղությունը ասել, ասել այս ուղությունով փորձեք դուրս եկեք, ուրիշ տարբերակ չունեք, ամբողջությամբ դե թուրքեր են, քանի որ դեռ նաև ոնց եղել են հենց իրա ենթակառուցած տակ գտնվող զինվորներ, ԱԱԾ-ի սահմանապահ զորքերի զինվորներ, ինքը մի քիչ ավելի լավ է իրապետի իրավիճակը, իրենց տվել է ուղղություն, որ այս ուղությունով պետք է փախնեք, ուրիշ ձև չունեք, որ ճղեք, այսինքն շրջապատումից դուրս գաք, ոչ թե փախնեք, այլ շրջապատումից ճղեք դուրս գաք, բայց դե հետո դրանից հետո արդեն ի՞նչ ա եղել, ո՞նց ա եղել, այսինքն իրաց խումբը իմ վերջ իմացածով, որ մնացել են 13 հոգի են եղել, 13-ից 11-ը ողջ ելել են, իրանց ինչ-որ գիրովականից 6-ի տղեր են դրս գտել անտառից հանել, այդ 13 հոգուց չկա երկուսը, մեկը Գևորը, որը զոհվել ա, որի արդեն մարմինները նույնականացվել ա, ուղարկավորել ենք, և Լուկասյան Սարգսը, որ մինչև հիմա ներ գործ։ Իսկ որ ուղղությամբ դեր շարժվելուց հետո կամ որ դերից հետո։ Ուրեմն իրանք Վան գյուղից գնացել են դեպի Հադրութի ուղղության վրա։ Ասենք մենք դաժե որոնողականի ժամանակ ես խնդրել էի, որ ինձ ավելի ստույգ են զինվորը, որ իրանց հետ է եղել, զինվորը անգամ կետով ցույց է տվել, որտեղ է այդ միջադեպերը, որտեղ է գերը խփվում, որտեղ է սակում կորը, այդ էլ այսպես քարտի վրա նշանով կետով այն շիվակայով, դարգակայով սակում են, որտեղից այլ։ Դա Հադրութին ամենաներկետի հատվածն է, որ իրենց ընդհանրապես բան չի մնացել, որ դա ասա։
ձեր գործողություններից հետո, երբ ձեր կոմիտեի հանդիպումը կատարել եք, պարզվել է, որ այդ հարվածը, որտեղ երեխաները գտնվում, արդեն հակառակորդը, մենք հասկացել հայն ախտում թե թուրք ախտում, բայց ըստ մեր ասում եմ իմացածների դրան եղել են թուրքերը, որոնք դիվերսիա խումբ նայել են, որոնք որ փոխվածել են հայկական համացիությունները։ Ընտրեմ, պարոն Պաշտոնյան, հարցնեք, իշխան ընդհանրապես ես հարցում եմ։ Պարոն Ազարդայ, Ֆուկասյան, դուք ինչ նպատակով էիք գնացել Արցախի Հանրապետություն։ Ասեմ, ամսի 27-ին պատերազմի սկսվելու հենց անմիջապես օրը իմ եղբայրը մեկնեց ռազմաճակատ իր որդու մոտ։ Որդին ընդեղ էր ծառայում։ Որդին ծառայում էր ճակրայլի 50-703 զորամասում զին ծառայում։ Ժամկետային նորակոչիկներից։ Ձեր եղբայրը մեկնեց իր որդու կողքը։ Որդու մոտ, որ լինի որդու կողքը։ Ամսի 3-ից հետո ես որդուս եղբորս հետ արդեն կապ չունեի։ Կապը կտրվեց։ Արդեն ես զգացի, որ ինչ-որ մի բան են չի։ Ստեղ ոնց որ ասաց մի երկու օր նախապատրաստական աշխատանքներ, ավսի 6-ի առավոտյան ես դերից շարժվել եմ իմ եղբոր հնդրելու նպատակով, գտնելու իրան, ուտենց եկե հասնում եմ, գնում էի Ջաբրայիլ, Հադրութում, արդեն Հադրութում, ինձ դիմավորեց նույն զորամասի Զամպալիտը, Մկրտչյան Աշոտը, քանի որ Մկրտչյան Աշոտի հայրն ու օրեխոր տղան իմ հետ գալիս էին Հադրութ, ոնց որ արանքում մարդ կար, ասեց այդ ու մեզ իրանց էլ հետ դար, ասի խնդիր չկա։ Դուք ձեր մեքենա։ Եղբորս մեքենա գնում է իմ հասանք Հադրութ, Հադրութում արդեն իմացանք, որ Ջաբրայելի զորքը արդեն Հադրութի դպրոցում է, այսինքն Ջաբրայել արդեն չկա, կապտակավոր սենց ասեց, արդեն հանձնած է եկել։ Այտենց, այսինքն մեզի տենց ասեց այդ Զամպալիտը, որ սյո արդեն զորքը նահանջած է, զորքը ստեղ և այլը։ Ամսի 6-ի իրիկունը ես փորձեցի փնտրել եղբորս որդուն, գտնեմ այնտեղ, քանի որ գիտեմ երեխեն այդ զորամասումը։ Իրիկունը չգտա, այնտեղ եղավ արանքում սենց մի հատ փոքր բան, ասեցին, որ երեխեն վիրավոր է, տարել են տողի հոսպիտալ, դուց գնացել են տողի հոսպիտալ, հետո իմացել են, որ դա ինքը չի, հետ ենք վերադարձել 7-ի լուսադեմին, արդեն երեխուն նկարս է զինվորների մեջ ցույց տալու, գտել եմ երեխուն, ողջ, առողջ, սաղ, սալամար։ Հայ, ես իրա հետ նկարվել ենք, խոսել ենք, շփվել ենք, բայց որ ես արդեն տեսել եմ երեխեն ողջ, առողջ, նորմալ ամեն ինչը տեղը տեղին, ես արդեն իմ նպատակը եղել է եղբորս գտնել։ Ու հենց այդ օրը 7-ի իրիկուն է ինձի զանգ ակալի, որ ոմն մի հատ Անդո, Սոնա Սարից, քո աղբորը տեսել է տեղն է գիդի, Սոնա Սարն է Լաչինի շրջանում։ Ու ես այդ երեխուն թողում եմ ընտել, դե ոնց որ արդեն սա կարխայինացել եմ։ Ու գնացել եմ Սոնա Սար, հետո ամսի 9-ին, ոնդեղ այդ ինֆորմացիան վերցրել եմ, հետո մեկի 9-ին նորից Հադրութ։ Այդ դուք հանգամանք նշեցիք դատարանում, որ ամսի 7-ին, հոկտեմբերի 7-ին թվականի Հադրութի դպրոցում դուք բացի ձեր եղբոր որդու հանդիպել եք նաև Իշխան Ավանյանին։ Այո։ Նաև ասեցիք կա նկարի մեջ։ Այո։ Դուք քնիչին այդ տեղեկությունները հայտնել եք։ Չեմ կարող իմ մտածումն հիշեմ, բայց երևի հա երևի չեմ կարող կարող հայտնել եմ, կարող չեմ հայտնել, բայց որ պետք է որ հայտնացնեմ։ Չէ, որ երբ որ ձեզ կանչել են հարցակնության, Իշխան Վահանյանը արդեն ունեցել է Մեղադրյալի դատավարական կարգավիճակ, և ենթադրվում է բոլոր հարցերը պետք է նաև տային
Իշխան Վահանյանի վերաբերյալ։ Եվ եթե դուք ինչ-որ մի բան տեղեկություն ունենայիք, նաև ենթադրվում է, ոնց որ հիմա դուք շատ սենց հանգամանալից ներկայացրեցիք, նաև պետք է քննիչի։ Արմինե դատարան, կարող է այս հիմա չեմ կարող ես ձեզի հաստատ պատասխանեմ հարցին ձեր, քանի որ չեմ հիշում ներկայացրել եմ թե չեմ ներկայացրել, բայց հաստատ եթե իրենք պահանջեն, ես դի խնդրի չի, ես կարող եմ շատ հանգիստ եմ։ Դե հիմա մենք չպահանջեցինք, բայց դուք մեզ հայտնեցիք։ Դե ես այս խոսքի մեջ այդ պահին դա գիտեք, ոնց ամեն ինչի չի, որ վերարտադրում ես այդ պահին ամբողջությամբ, հետո մի բան մոռանում ես, հետո հիշում ես, այդ էնց է դա լինում։ Բա այդ ժամանակ Իշխան Վահանյանի հետ դուք որեցը զրույց ունեցա՞ք։ Բացարձակ ոչ մի տեսակի զրույց ես հիշում։ Բա որտեղից իմացաք, որ ինքն է նշանակվել հրամանատար։ Էդի հետո եմ իմացել։ Էդի հետո եմ ես իմացել։ Հիմա այս պահին դրությամբ ձեր եղբոր որդուց դուք որևէ տեղեկություն ունե՞ք։ Ոչ մի տեղեկություն։ Ոչ գերիների մեջ կա։ Ոչ գերիների մեջ կա, ոչ ԴՆԿ-ի պատասխաններով այդ է, ոչ մի տեսակի։ Ես դատավարության մասնակիցները, եթե չեն առարկում, առանց ցուցմունքը հրապարակելու նշեմ, որ այս տեղեկությունները ըստ էության կապված լուսանկարի հետ բացակայում են նախաքննական ցուցմունքը։ Կարիք կա հրապարակելու նախաքննական ցուցմունք ամբողջությամբ։ Ոչ, ոչ կա, չէ՞։ Լավ, այլ հարցեր ունեն կողմերը ՊԿ-ին։ Ես մի հարցեր ունեմ, այսինքն այս ձեր տեղեկությունները ինչ կա, պարոն Ղուկասյան, այդ ամբողջը ձեր անձնական, այսպես ասած, ճակերտերի մեջ ասեմ, հետաքննության արդյունքում եք դուք ստացել, ոչ թե քննիչն է պատմել կամ ինչ-որ։ Մենք պատերազմի ծամիջապես հետո ծնողների մի խումբ մեկնել ենք Արցախ, ամիսներ շարունակ զբաղվել ենք երեխեքի որոնողական աշխատանքներով, անգամ դեռ այն ժամանակ, երբ որ ողջ երեխեք կային անտառներում, դեռ մնացած է դի նոյեմբերի վերջերը, դեկտեմբերի սկզբները, մինչև հունվար, այսինքն ես իմ եղբոր մարմինը գտել եմ դեկտեմբերի 15-ին, բայց ինքը զոհվել է հոկտեմբերի 2-ին։ Ես այդ ամբողջ ընթացքում մանեմ եկել մարմիններ եւ այլ եւ այլ եւ ոչ մենակ իմ եղբոր, այլ շատ բազմաթիվ այլ տղաների մարմիններ։ Պարոն Ղուկասյան, մի հարց եմ տալու ու ձեզ շատ չարչարենք։ Այ որ ասում եք Իշխան Վահանյանը իր վերքը քչփորել է։ Այո։ Դա ձեր ենթադրությունն է, թե եթե ինքը ամսի 10-ին, չէ, գիտեք ոնց, եթե ամսի 10-ին ինքը հայտարարի, այնք էտի ասում եմ, այն ինչքան որ ես ծանոթ եմ այս գործի ընթացքից, եթե ամսի 10-ին ինքը արդեն ասում է, ես վիրավորում եմ, թողում լքումա տարածքը, վիրավորում եմ, ոնց պետք է ցույց տա, պետք է կամ մի հատ արուն ցույց տա կամ մի բան ցույց տա, չէ՞։ Չէ, պարոն Ղուկասյան, ես այդ ենթադրությամբ։ Հարցը գիտեք ինչ ունա, դες ինչ որ մեկը ասելա, որ տեսելա ոնց է Իշխան Վահանյանը վերքը քչփորում։ Չէ, վերքը քչփորելու պահը չեմ ասել։ Չէ, վերքը քչփորելու պահը չեմ ասել։ Ասել են, որ նախապես ա վիրավորել։ Այո։ Դա ձեզ ասել են, թե ինձ էլ ենթադրություն։ Չէ, դա ինձ ասել են։ Կարակ նշեք են ասել։ Ասացի, դա ինձ ասել են, ինձ մեկը։ Դատավազի հարցին ի պատասխան նա նշեց։ Դա Վարդերեսյան Գարիկը հենց մեկը եւ մի քանի զինվորներ, որոնց հետ ես շփվել եմ, բայց ասենց հիմա որ անվանական իրենց ասեմ, բայց Վարդերեսյանը ես հաստատ եմ հիշում, որ որտեղ ես իր հետ եմ անդրել մի քանի տարբեր բան։ Ու սա ասում եմ, որ ինքը նախ շնորհակալություն ձեր հարցակցությունը ավարտված է, կարող եք նաեւ մնալ արդեն նիստերի դալիճում։